Մայիսի 9-ին դեպետ գետի վրա ռետինե նավակով նկարահանումներ կատարելիս շանթ հերոստանգերությամբ հերարցակվող ճամպրոկը Սուիես հաղորդման հեղինակ Արմինե Ճաղարյան ընկել է գետն ու մահացել։ Դեպքի վայր մեկնած այն բրկարար ծառայության մարզային բրկարարական վարչության հրշեշ բրկարար ջոկատները, ոստիկանության լորու մարզային վարչության աշխատակիցները հաղորդավարուհուն հայտնաբերել են դեպքից մոտ 7 կիլոմետր հեռու գետի Սանահին կայարանի հատվածից։ Արտակ Պողոսյանը լորու մարզային բրկարարական վարչության ավագրահանգիչը ասել է, քանի որ դեպետ գետը բավականին վարար է եղել, բրկարարական հատուկ ջոկատներով և պարանների օգնությամբ բրկարարների մեծ աթիվ ջանքերով դուրս է բերվել գետից։ 31-ամյա կնոջը գետից դուրս են բերել անգիտակից վիճակում։ Շտապօգնության բժիշկներն արձանագրել են Ճաղարյանի մահը։ Հովիկ Ավետիսյանը, Ալավերտու բժշկական կենտրոնի փոխտնօրենը, ասել է. Փրկարարները փոխանցել են շտապօգնության բրիգադային, երկրորդ բրիգադան, որ ուղարկվել էր, արդեն շտապօգնության կողմից արձանագրվել էր կենսաբանական մահ, բայց դրանից հետո փորձվել է կատարել վերակենդանացման պահանջվող միջոցառումներ, կատարվել են ներարկումներ, բայց այդպես էլ ցավոք սրտի հնարավոր չի եղել փրկել դժողի կյանքը։ Դեռ մայիսի 7-ին ռաֆտինգ իրականացնող ընկերությունը հայտարարել էր, որ անժամկետ դադարեցրել են ռաֆտելը դեպետ գետում։ Ըստ գրառման հորդառատ անձրևների պատճառով գետը վարարել է վտանգավոր ու նույնիսկ անթույլատրելի է վարել սկսնակների համար։ Չնայած հրապարակմանը, ինչու է ընկերությունը նկարահանող խմբին թույլատրել նավարկել և պահպանվել են արդյոք անվտանգության կանոնները, պարզել չի հաջողվել։ Ընկերության ներկայացուցիչը սկզբում համաձայնել է զրուցել լուրերի հետ, հետո դադարել է պատասխանել զանգերին։ Դեպքի առիթով լորու մարզային քնչական վարչությունում նյութեր են նախապատրաստվում, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։